Երուսաձիտողներ պատիվուն եմ ներկայացնելու այս պահին մայստրո Սեթրակ Երկանյանին, ով արդեն մեզ մոտ է տաղավարում։ Հնագույն երաժշտության տաղարան համույթի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ։ Բարի գալուստ մեր տաղավար, մայստրո, ինչպես եք։ Շնորհակալ եմ, լավ։ Մեզ մոտ հյուրընկալվում են այնպիսի մարդիկ, իհարկե ոչ բոլորին ենք այս հարցը տալիս, ամենայն դեպս ավանդույթ է իմ կոլեգա հաղորդավարի մոտ, բայց ամեն դեպքում հետաքրքիր է նաև ձեզ ուղել այս հարցը, ինչով է տարբերվում Սեթրակ Երկանյանի վաղ առավոտը շարքային մարդու առավոտից, ամեն դեպքում որպես դիրիժոր երաժշտության հետ սերտ կապ ունեցող անձնավորություն։ Ես մի քիչ չեմ հասկանում ինչ է նշանակում շարքային մարդ և Սեթրակ Երկանյան, ես ինքս շարքային մարդ եմ։ Բոլորս ենք շարքային, ուղղակի էստեղ պարզապես մասնագիտության առումով նկատի ունեմ, իհարկե։ Մասնագիտության առումով առավոտը, եթե որևէ խանգարիչ բան չկա, ուրեմն սկսում է երաժշտությամբ, հենց դա ուզում էի լսել իմաստը։ Շնորհակալություն, թեման ներկայացնեմ սիրելի ուսուցադիտողին, ինչի մասին ենք այսօր զրուցելու։ Ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներում հնագույն երաժշտության տաղարան համույթը կներկայացնի միջնադարյան Ֆրանսիայի երաժշտությունը։ Ծրագրում ինչ է սպասվում, ես իհարկե կիմանանք քիչ հետո մայստրոյից, բայց ի սկզբանե եկեք հասկանանք, քանի տարվա պատմություն ունի հնագույն երաժշտության տաղարան համույթը, երբ է ստեղծվել, ինչ ճանապարհ է անցել մայստրո և ինչ ունենք այսօր։ Համենայն դեպս տաղարանի պատմությունը ավելի երկար է, քան վերջի երկու հեղափոխությունները, որ տեղի ունեցան մեր երկրում, հիմնադրվել է 81 թվականին, իր առջև խնդիր ունենալով բեմ հանել, համերգային հարթակ բարձրացնել հայ հոգևոր և աշխարհիկ երաժշտությունը։ Դա մի առաքելություն է, որը ես փորձում եմ առ այսօր պահել, պահպանել, և ի թիվս շատ հայ հեղինակների կամ ժողովրդային երգունվագների, որպես հնագույն երաժշտության անսամբլ, մենք նույնքան կարևորում ենք օտար, եվրոպական լինի, թե ամերիկյան, թե չինական երաժշտության գրկին բեմ հանելն ու տարածելը գոնե մեզանում։ Շնորհակալություն, ասելով հնագույն երաժշտության տաղարան, ես ցանկանայի հասկանալ ձեզնից արդեն ինչ կարգավիճակով են մեզ հասնում դրանք, այսինքն հեշտությամբ արդեն մենք կարողանում ենք ունենալ նոտաներ, այսինքն երաժշտությունը կա, արդեն ուղակի ձեզ մնում է միայն խմբին ներկայացնել փորձեր և արդեն ունենանք վերջնական արդյունք համերգային ծրագրով հանդես գալ, թե ամեն դեպքում մեծ աշխատանք եք դուք կատարել, վերականգնելով քիչ թե շատ մեզ հասած հնագույն երաժշտությունը։ Տեսեք, ինձանից առաջ գեղարվեստական ղեկավարները ամեն մեկը յուրովի մոտեցել է որպես գեղարվեստական խնդիր, որպես կոմպոզիտոր ձեր նշած ուղություններին։ Ես բնականաբար ունեմ նաև իմ յուրահատուկ, թույլ տվեք այդպես ասել, մոտեցումները հնագույնի վերաբերյալ, որովհետև եթե նախկինները հիմնականում Մաշտուցին, Սակ Պարթևին և բոլոր մնացած մեր հոգևոր երաժշտության երևելիներին մոտենում էին բացառապես մշակմամբ և գործիքավորմամբ, ես փորձել եմ գոնե առավելապես իրենց թողնել, իրենց ժառանգությունը մատուցել ենպես, ինչպես ստեղցվել է, այսինքն մոնոդիկ, որովհետև նախ հեղինակը այդպես է մտացել, ուրեմն փորձում եմ ես հասկանալ հեղինակին, ինչու մոնոդիկ։ Անշուշտ կան շարականներ, գանձեր, մեղեդիներ, որոնց կարելի է պատշաճեցնել համապատասխան գործիքավորում, մշակումներ, ինչը ես ինձ նույնպես թույլ տալիս եմ,
Սա ինչ վերաբերում է հոգևոր երաշտությանը, իսկ աշխարհիկին բնականաբար ազատ ենք գործիքավորման մշակման առումով։ Եվ պիտի ասեմ, որ վստահաբար մեզ հասել են այնպիսի երգեր ու նվագներ, որոնք կարելի է համարել մինչ քրիստոնեական։ Լավ, շնորհակալություն։ Ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներում հնագույն երաժշտության տաղարան համույթը կներկայացնի միջնադարյան ֆրանսիական երաժշտություն։ Հիմա վերադառնանք արդեն Եվրոպա, հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում միջնադարյան ֆրանսիական երաժշտությունը և ինչ խնդիր ունենք այստեղ անդրադառնալու հենց կոնկրետ ֆրանսիական միջնադարյան երաժշտությանը և ոչ օրինակ իտալական, օրինակ վերածննդի երաժշտությանը։ Կրկին պարծենամ, որ ֆրանսիական երաժշտությունը տաղարանի երկացանկում չի պայմանավորված ֆրանկոֆոնիան երկամսյակի կամ միջպետական համաձայնագրերի շրջանակում, քանի որ ֆրանսիական երաժշտությունը եղել է տաղարան համույթի շատ ավելի վաղ ուշադրության կենտրոնում և այնպիսի հեղինակներ, որոնք բնականաբար ծանոթ չէին հայկական երաժշտական շրջանակներում, ես կարող եմ ասել Գերմանիայի դեսպանի օրինակով, որ հեղինակներ կլինեն, որ նաև անծանոթ կլինեն ֆրանսիական հասարակությանը։ Օրինակ Տիբո 4-րդ թագավոր 1231 թվականի ծնունդ, որը արտակարգ գեղեցիկ մադրիգալներ ունի, և ես որևէ ոչ միայն համերգային սրահ, այլև YouTube-ներում չեմ գտել, որ ֆրանսիացին ծանոթ լինի։ Այսինքն կան արխիվներ, որտեղից դուք օգտվում եք, կարող ենք այդպես։ Այո, կան, բարեբախտաբար կան, ճիշտ է, շատ այն տարիներին, ինչը որ ես նշեցի, շատ աղքատիկ էր, բայց կարողանում էինք այդուհանդերձ պեղել։ Հիմա բնականաբար սոցցանցերի առկայության պարագային արխիվը մեծանում է և ընտրելը բնականաբար ավելի դյուրին է լինում։ Տեսեք, մենք այս համերգին, որ առաջիկայում ունենք, այնպիսի հեղինակներ են, որոնց կյանքը, ծնունդը թվագրվում է 1300-ականներով, Գիյոմ Դյուֆե, 1300-ականների ծնունդ կոմպոզիտոր, շատ յուրահատուկ երաժշտական ոլորտ, և այդպես քիչ-քիչ Ժոսկեն Դեպրե, ինքը ճիշտ է ֆլամանդական երաժշտության ներկայացուցիչ է, բայց գրել է ֆրանսերեն, մենք իր զուգերքն ենք մատուցելու, Բոննե, Սերմիզի, ավելի ուշ Շարպանտի է և շատ-շատ այլ հեղինակներ։ Դուք տալիս եք անուններ, որ կարծում եմ լիարժեք ուսումնասիրված են ձեր կողմից, մայստրո, գիտեք ինչն է հետաքրքիր։ Մի քանի խոսքով մեզ նկարագրեք այն ամենակարևոր առանձնահատկությունը, որ ունեցել է ժամանակին միջնադարյան ֆրանսիական երաժշտությունը։ Ինչ փոփոխություն առհասարակ կրեց այդ ժամանակաշրջանում մշակույթը և ինչ էր մինչ այդ ֆրանսիական երաժշտությունը և միջնադարյան այդ օրերին արդեն ինչի վերածվեց։ Գիտեք ինչ, նախնական ֆրանսիական երաժշտությունը, ինչը որ մենք համենայնդեպս փորձում ենք այսօր ներկայացնել, ինքը ընդհանուր գծերով շատ նման է եվրոպական ընդհանուր պատկերացումներին, խիստ, կանոնիկ, առանց ավելորդ գերգեղումների, բայց ավելի ուշ արդեն ֆրանսիական երաժշտությունը սկսեց ընդունել բոլորովին այլ մարտահրավերներ և օրինակի համար ինքը առաջիններից էր, որ երաժշտության մեջ նույնպես հանդես եկավ, ինչպես գեղանկարչության մեջ, ռոկոկո ոճով, այսինքն զարդարանքները դարձան ամենակարևոր, եթե ոչ գեր, բայց ամենակարևոր նպատակներից մեկը, զարդարանքներ, որոնք կարելի ասել բազմա բնույթ են, ոչ մի այլ երկրի, լինի իտալական, մանավանդ գերմանական, անգլիական, միջնադարյան երաժշտության, բարոկ երաժշտության մեջ, դու այդքան առատ զարդեր, զարդանախշեր, զարդերանգներ չես գտնի։ Ֆրանսիական երաժշտությունը բնորոշվում է նախ և առաջ այդ հարստությամբ։
Լավ, շնորհակալություն, եթե ամփոփենք մեր զրույցը, արդեն կոնկրետ տեղեկություն տանք սիրելի լուսադիտողին, երբ եւ որտեղ նրանք կարող են վայելել երեկոն։ 27 ապրիլ, երեկոյան ժամը 7, կամերային երաժշտության տուն, որը կրում է Կոմիտասի անունը։ Շնորհակալություն եւ վերջում մեջբերենք Հանճարեղ Թումանյանի խոսքերը կապված երաժշտության հետ եւ նաեւ լսենք ձեր մեկնաբանությունը ու ավարտենք մեր զրույցը։ Երաժշտությունը արվեստերի մեջ այն կախարդ ուժն է, որ անմարմին արտահայտություններով կարողանում է անմիջականորեն եւ միանգամայն տիրել մարդու բովանդակ գոյությանը, նրա մարմնին եւ հոգուն ու տիրաբար տանել ուր որ կամենա։ Խնդրեմ ձեր մեկտաբանությունը ու ձեր կարծիքը, որովհետև այո, եթե յուրաքանչյուր ստեղծագործող լիարժեք ուզում է իր ստեղծագործությանը տան այն հուզումնականությունը, այն զգացմունքայնությունը, որը ի վերջո իր մեջ նա կարծում է եւ մտածում է, որ այդ կետին պիտի հասնի, այդ ամենը զուգորդվում է, ուղեկցվում է երաժշտության, որովհետև առանց երաժշտության ինչ որ բան այդ դեպքում կիսատ է։ Մեր մեծ Կոմիտասը եւ Թումանյանը շատ ճիշտ բնորոշումներ են տվել երաժշտության մասին, ես չեմ հանդգնի ավելին ասել, քան մեր մեծ վարպետները, պարզապես որպես երաժիշտ կատարող ավելացնեմ, որ երաժշտության մատուցման ձևը շատ կարևոր է, որպեսզի այդ թրթիրը հոգուց դուրս եկած յուրօրինակ ձևով կարողանա ազդել լսողին։ Հրաշալի պատասխան, սպառիչ ամենակարևորը եւ դիպուկ։ Շնորհակալ ենք մայստրո, լավ զրույցի համար, հետաքրքիր զրույցի համար, սիրելի ուսադիտողներ, ես Վարդյաններն եմ արդեն հաշվում, որ եթերը փոխանցեմ իմ լավ գործընկերներին, ողջունենք երկին այսօրի մեր ընկերներին, եթերը տրամադրենք ձեզ, ես գնամ ընդմիջվեմ 15 րոպե թերևս, որից հետո կվերադառնամ ու եթերը կշարունակեմ ձեզ ասելով բարև երկիր։